Բարև ձեզ, դուք դիտում եք հեռանկարը եւ իմ զրուցակիցն է Օհանյան Ռաֆի Օսկանյան դաշինքի համապետական ցուցակով առաջադրված Էլինար Վարդանյանը, շնորհակալություն Էլինար, որ կրկին մեզ հետ ենք, մինչեւ բուն թեմային անցնելը, այսպես ասած, ձեր ծրագրերը, ես կցանկանայի փոքր անդրադառնանք Ջրարատ գյուղում տեղնացած միջադեպին։ Տեղի ունեցել Բախում կան վիրավորներ, ձերբակալվել է ինքնաձիգ օգտագործած գյուղապետի տեղակալ Տիգրան Սարգսյանը, մի քանի խոսքով ձեր մեկնաբանություն։ Իրականում այնիշ տեղի ունեցել Ջրարատում, դա այսօր գոյություն ունեցող բարքերի արդյունք են, որովհետև մենք ունենք համայնքներում գյուղապետեր, որոնք իրենց զգում են որպես ֆյոդալներ, որոնք իրենց զգում են իշխաններ եւ փորձում են ամեն տեսակի ճնշումներ գործադրել այն մարդկանց վրա, ովքեր ունենում են իրենց ինքնուրույն կարծիքը։ Սովորաբար այդպիսի գյուղապետերի ազդեցությամբ է նաեւ ընտրությունների ժամանակ ձևավորվում այդ ստիպողաբար ընտրական ձայներ ստանալու ինստիտուտը։ Ահա հենց այդ խնդիրներն է, հա, որ դեմ մենք եկել ենք պայքարելու։ Ես անկեղծ ասած հակված եմ նրան, որ պետք է պայքարել, որ ի վերջո այդ ճորտատիրական համակարգը մեր գյուղերից ի վերջո դուրս գա, մեր գյուղերից թոթափվի։ Դրա արդյունքն էլ, այդ համակարգի արդյունքն էլ եղել էր այն, որ ուրեմն դաշինքը հավաք էր անցկացրել, հանդիպում էր անցկացրել գյուղում եւ դա բնականաբար դուրս չէր եկել գյուղապետում։ Արդյունքում մենք ունենք վիրավորներ, ովքեր այսօր գտնվում են հիվանդանոցում, արդյունքում գործադրվել է զենք, դանակ, երկաթաձողեր եւ դա այն պատճառով, որ պարզապես գյուղապետն է ուզում որոշել, թե որտեղ ով եւ ինչ հավաքների պետք է մասնակցի։ Քրեական գործը հարուցվել է եւ ես գիտեմ, որ մեր բարեկամ Կարեն Մերժլումյանը ներկայացնում է ուժացների շահերը, ես վստահ եմ եւ հասարակությունը եւ լրատվամիջոցները եւ քաղաքական ուժերը հետամուտ կլինեն այդ գործին։ Ես գիտեմ, որ ձեզ ավելի սրտամոտ են մարդու իրավունքների թեմաները, բայց այնուամենայնիվ մի քանի հարց ուզում եմ տալ տնտեսությունից, հա, եթե դեմ չեք։ Ես ձեր գործընկեր Ստեփան Մարգարյանից մի քանի օր առաջ լսեցի շատ լավ առաջարկ, որի մասին ես շատ եմ գրել։ Տնտեսական մի փոքր խնդիր լուծելու, փոքր եւ միջին բիզնեսի համար։ Այսինքն, սուպերմարկետները աշխատեն մինչեւ օրինակ ժամը 21-ը, իսկ դրանից հետո փոքր եւ միջին բիզնեսի ներկայացուցիչները կարողանան իրենց կրպակներով աշխատել։ Այդ տեսակի պարզ, հա, որոնք մակերեսի վրա են լուծումները, այդ տեսակի լուծումներ մի քանի հատ կարող եք ասել։ Տեսեք, առաջին լուծումը հենց դա է, որ իրականում շատ լուրջ խթանելու է մանր եւ միջին ձեռնարկատիրությունը, որովհետեւ վերջիններս հնարավորությունը ունենալու այս սուպերմարկետների ծանր ճնշման տակ ծավալելու իրենց գործունեությունը։ Հաջորդ կարևոր առաջարկը, որ անում ենք մանր եւ միջին բիզնեսին վերաբերող, դա ուրեմն միջև 58,000 շրջանառություն ունեցողներին ազատել հարկերից, շրջանառության հարկից։ Դա ինչ է իրենից, ինչն է դրա իմաստը։ Իմաստը այն է, որ որոշակի ժամանակահատվածով, 5 տարի ժամանակահատվածով դու հնարավորություն ես տալիս, որպեսզի մանր եւ միջին ձեռնարկատիրությունը այսպես ոտքի կանգնի, որովհետեւ վերջին հաշվով այդ ձեռնարկատերերը շատ այսպես բան խնդիր են լուծում, հա, իրենց օրվա հացի խնդիրն են լուծում։ Իրենք այդպիսով կարողանում են պահել իրենց եւ բերչը դառնալ պետության համար։ Ավելին, բյուջեյում իրենց տված հարկերը ընդամենը, եթե չեմ սխալվում, 1.8-ից, լավ, եթե կլորացնենք, առավելագույնը 2% են կազմում։ Այսինքն, այս դեպքում, եթե մենք ազատում ենք մանր եւ միջին ձեռնարկատերերին այդ հարկերից, բյուջեին էական այսպես վնաս չենք պատճառում, բայց ստեղծում ենք դաշտ, որպեսզի մանր եւ միջին ձեռնարկատիրությունը կայանա։ Ստեղծում ենք դաշտ, որպեսզի տարիների ընթացքում իրենք խոշորանան եւ խոշորանալու արդյունքը կում արդեն բոլորովին այլ հարկային դաշտ կտեղափոխվեն։ Հետևաբար սա կարևոր քայլերից մեկն է, որը աշխուժացնելու է նաև շրջանառությունը, որովհետև եթե մանր եւ միջին շրջանառություն բիզնես իրականացնողը նաև շրջանառության մեջ է, հա, սպառումն է այս արդյունքում ավելանում եւ շրջանառությունը ավելի ակտիվանում է սրա արդյունքում։ Ես ուզում եմ հիշեցնեմ, Էլինար, որ այդպիսի մի որոշում ընդունվել էր եւ ինչու դա չաշխատեց, որովհետեւ քիչ թե շատ խոշորները սկսեցին տրողվել եւ ներկայանալ որպես մանր։ Այդ վտանգը կա թե չկա։ Տեսեք, ես այստեղ այս հարցի վերաբերյալ շատ ենք խոսում եւ իմ ընկերներից մեկը ինձ հիշեցրեց մի անեկդոտ, որ պատմում էին սովետական միության ժամանակ, ես ինքս քիչ եմ հիշում այդ ժամանակահատվածը, բայց ինձ պատմում էին, երբ ուրեմն հանդիպել են Կարտերը եւ Բրեժնևը, եւ Կարտերը Բրեժնևին ասում է, մեր տարբերությունը նրանումն է, որ դուք պայքարում եք հարուստների դեմ, իսկ մենք պայքարում ենք աղքատության դեմ։ Այսինքն, պետք չի պայքարել
այն ամեն ինչի դեմ, ինչը կարող է այսպես փոքր վտանգ սպառնալ, հա, այդ նույն սովետական միության ժամանակ, եթե 4 հոգի պոտենցիալ, հա, վտանգ կարող էին ներկայացնել, կարելի էր 4-ից էլ ազատվել, զուտեմ պատճառով, որ նրանցից մեկը կարող էր ինչ-որ վտանգավոր լինել, այսինքն ելնելով այն դրույթից, որ խոշոր ձեռնարկատերերը կարող են տրոհվել, դա չպետք է պատճառ հանդիսանա մանր եւ միջին ձեռնարկատերերին այսպես ոչ բարենպաստ պայմաններին մղելու։ Կարող են ստեղծվել համակարգեր եւ լուրջ մեխանիզմներ, որոնք իրականում կկարողանան կանխել խոշոր ձեռնարկատիրությունների այդ տրոհմանը։ Բայց բռնացնելու նրանց։ Վստահ են, որ կան, վստահ են, որ կան, որովհետեւ մեխանիզմները, եթե ճիշտ մեխանիզմներ են դրվում, դրանք կարելի է կանխել։ Նորից այստեղ ուզում եմ անդրադառնալ մի խնդրի, որ սովորաբար, երբ իշխանությունները այսօրվա չեն կարողանում կանխել որևէ այսպես խնդիր, փորձում են մյուս ավելի այսպես լայն շերտերին դնել լուրջ խնդրի մեջ, պարզապես կանխելու համար իրենց կողմից նախատեսվող խնդիրները։ Այդպիսի քննարկումներ եղան մի քանի տարի առաջ, երբ ուրեմն հետտնդյան նպաստերի վերաբերյալ քննարկումներ կային եւ գտնում էին, որ հղի կանանց այսպես ապօրինի վերում են գրանցում են, որպեսզի հետո ծննդյան եւ հետտնդյան բարձր նպաստները։ Ասում են, գիտեք, եկեք այս հղիների նպաստների այդ չափը կտրենք, որովհետև դրա ցածրացնենք, որովհետև արդյունքում կա վտանգ, որ կչարաշահեն։ Այսինքն, եթե դու չես կարողանում կանխել չարաշահումները, դա չի նշանակում, որ դու ավելի անբարենպաստ պայմաններ պետք է ստեղծես մյուսների համար։ Հակառակը, բարենպաստ պայմանների ստեղծումը բերելու է լրացուցիչ մեխանիզմների ստեղծման, եւ վստահեցնում եմ, որ կարելի է կանխել նաեւ այդ խոշոր ընկերությունների տրոհման մեխանիզմը։ Քանի որ այդ թեման բացատրեցիք, դուք խոսում եք ձեր ասուլիսի ժամանակ, ասուլիսների, հարցազրույցների ժամանակ խոսում եք մայրական կապիտալի մասին, երկու բառով դա ինչ է։ Ես գիտեմ, Ռուսաստանում կիրառվել է այդ թեման։ Մայրական կապիտալը, ուրեմն, իրենից պետք է ներկայացնի, մենք առաջարկում ենք 3 միլիոն, ուրեմն, դրամանոց մայրական կապիտալ, որը հնարավորություն է տալու ընտանիքներին օգտվել այդ մայրական կապիտալից, նաև ընտանիքի համար ու նաև ի նպաստ երեխայի։ Ներեցեք 3 միլիոն դրամանոց։ Այո, 3 միլիոն դրամանոց մայրական կապիտալ։ Ամեն մի մորը տալ 3 միլիոն, թե ինչպես։ Ամեն մի ընտանիքին, որտեղ որ կծնվեն երեխաներ, պետք է տալ 3 միլիոնանոց մայրական, սահմանել իրենց համար 3 միլիոնանոց մայրական կապիտալ, որը հնարավորություն կտա այդ կապիտալի միջոցները նաև այսպես որոշակի ժամանակահատվածում օգտագործել, ուրեմն, ելնելով երեխայի այսպես կարիքներից եւ նաև երեխայի շահերի համար։ Դրանք կարող են լինել նաև այսպես կրթության համար որոշակի վճարումներ, դրանք կարող են լինել վարկերի համար վճարումներ, այսինքն այդ կապիտալը պետք է լինի այսպես գումար որոշակի, որը հետագայում ընտանիքը կարողանա օգտագործել ի շահ երեխայի եւ ի նպաստ։ Այսինքն դա հետ ծննդյանը չի, առաջին երեխայի երկրորդ։ Դա հետ ծննդյանը չէ, հետ ծննդյանի համար դա մեկ միանգամյա նպաստ է, որը երեխայի ծնվելուց հետո ընտանիքը անմիջապես կստանա, որովհետեւ գիտեք, կան բազմաթիվ մանր հոգսեր, որոնք երեխայի ծնունդից հետո պետք է հոգալ, բայց դրանից բացի անհրաժեշտ է սահմանել ընտանեկան կապիտալ, որը միանվակ չէ, սակայն այսպես որոշակի ժամանակահատվածում ընտանիքը կկարողանա օգտագործել երեխայի կարիքները հոգալու համար։ Անկախ իմ հնարավորությունից, գուցե ես բարձր աշխատավարձ եմ ստանում այդ փողը ինձ պետք։ Դա արդեն իհարկե քննարկման տարբեր բան է, մեխանիզմ է, որովհետև մենք, այո, պետք է գնահատենք կարիքները եւ հա, միգուցե կան ընտանիքներ, որոնց իրականում այդ գումարը պետք չէ, բայց սա գաղափարն է, որ պետք է ներմուծվի եւ միևնույն ժամանակ կարիքների գնահատման արդյունքում։ Մենաշնորների մասին, դրա մասին բոլորն են խոսում, նաև ձեր կուսակցությունը, մեզանում կա տնտեսական մրցակցության պաշտպանության հանձնաժողով, Ռուսաստանում օրինակ կա ավելի խիստ անունով հանձնաժողով, հակամենաշնորային հանձնաժողով, այսինքն արդյոք դա օրենսդրական դաշտում է, արդյոք պետք է ավելի կարծր պայքար մղել մենաշնորների դեմ, թե դա նույն Կարտերի եւ Բրեժնևի տարբերակն է։ Ես կարծում եմ, եթե մենք նայում ենք մեր օրենսդրական դաշտը, թերևս այն չի ասի կատարյալ, բայց բավարար է, որպեսզի հնարավոր լինի պայքարել մենաշտորների դեմ, բայց արդյունքում մենք ունենք այն, ինչ ունենք, մինչդեռ դա բերում է մենաշնորը, այդ տնտեսական մենաշնորը անմիջականորեն կապված է քաղաքական մենաշնորի հետ, այսինքն քանի դեռ կա քաղաքական մենաշնոր, դա ծնելու է տնտեսական մենաշնորը, եւ օրենքների կատարելագործում եւ այլն ավելի նոր օրենքների մշակում, դերևս դա պայքարի միջոց
միջոցը չի լինելու, որովհետև տնտեսական մենաշնորհը սերտաճածը քաղաքական մենաշնորհի հետ։ Ես բերում եմ 100 տոննա շաքարավազ, դուք բերում եք 1 տոննա շաքարավազ։ Ես ավելի էժան կարող եմ դա վաճառել, դուք կարող եք ավելի թանկ վաճառել, ես ունեմ այդպիսով մենաշնորհ եւ այդպիսով ձեզ, այսպես ասած, խեղճացնում եք։ Ինչպես է այդ հարցը լուծվում։ Տեսեք, այդ ամեն ինչը բերում է նրան, որ ես ասացի, տնտեսական մենաշնորհները կապված են քաղաքական մենաշնորհի հետ։ Եթե մենք նայում ենք, այդ տնտեսական մենաշնորհ ունեն ուրեմն այն անձինք, ովքեր ունեն քաղաքական լծակներ, եւ հետեւաբար առաջին հերթին պետք է լինի դրանց տարանջատումը։ Որ պահից տարանջատումը եղավ, վստահեցնում եմ ձեզ, մեր աշնորհների դեմ պայքարը իրականում մտնելու է բոլորովին այլ փուլ։ Հակառակ դեպքում մենք անընդհատ, այսպես նույն օղակի մեջ անընդհատ պտտվելու ենք, հայտարարելու ենք պայքար մեր աշնորհների դեմ, հայտարարելու ենք, որ ով ուզում է, ինչ ուզում է, թող ներկրի, արդյունքում ստացվելու է այն, որ էլի մեր աշնորհները կենտրոնանալու են կոնկրետ մասին։ Իսկ եթե ես ավելի լավ ձեռներեցեմ, ավելի նախաձեռնող եմ, ավելի տաղանդավոր եմ որպես գործարար, Շատ լավ կլինի, որ տաղանդավոր լինեք որպես գործարար, բայց դրա համար անհրաժեշտ են պայմաններ։ Այսինքն, եթե դուք եւ մենաշնոր ունեցողը միևնույն պայմաններով չեն ներմուծում ապրանքը եւ միևնույն պայմանները չունեն ապրանքի իրացման, վերջին հաշվով մենաշնոր ունեցողը մնալու է մենաշնոր ունեցող։ Հետևաբար, այստեղ շատ կարևոր խնդիր է ելի եմ կրկնում։ Տնտեսական մենաշնորները գալիս են քաղաքական մենաշնորից, քանի դեռ քաղաքական մենաշնորը չի կոտրվել, դրա դեպ պայքարելը իրականում շատ դժվար է լինելու։ Մենք շարունակելու ենք մեր զրույցը Էլինար Վարդանյանի հետ գովազդային ընդմիջումից հետո։ Դուք դիտում եք հեռանկարը և ես զրուցում եմ Օհանյան Ռաֆի Օսկանյան դաշինքի համապետական ցուցակով առաջադրված Էլինար Վարդանյանի հետ։ Հարկային քաղաքականությունը, արդյոք այստեղ պետք է ինչ-որ փոփոխություններ կատարել, խստացնել, թե հակառակը, նաև հակառակ կարծիքն են ասում, պետք է ամնիստիա հայտարարել բոլոր պարտատերերին։ Տեսեք, հարկային քաղաքականության մեջ մենք առաջարկում ենք մի կարևոր հանգամանք, որ պետք է վերադառնալ շրջանառության հարկի համար նախկինում նախատեսված ուրեմն 68 միլիոն շրջանառությանը եւ ոչ թե 113, որովհետեւ հակառակը ասի, պետք է վերադառնալ հարկը։ Պետք է բարձր շեմ դնել, ոչ թե ցածր։ Բարձր շեմը, որովհետեւ հարկային օրենսգիրքը, որ ընդունվեց բոլորովին վերջերս, ոչ բարենպաստ պայմաններ է ստեղծում շրջանառության հարկով աշխատողների համար։ Եվ նորից այդ հիմնավորումները, որ տեսեք, տրողվում են խոշորները եւ դրա պատճառով 113-ը բավականին բարձր շեմ է, դրա գալիս են շրջանառության հարկի դաշտ եւ ոչ թե ավելացված արժեքի հարկի դաշտ։ Դա նշանակում է ուրեմն ոչ արդյունավետ վարչարարության պատճառով անբարենպաստ պայմաններ ստեղծել ուրեմն մանր եւ միջին շրջանառ բիզնեսի համար։ Եվ ահա մենք այս դեպքում առաջարկում ենք, որ պետք է ուրեմն վերադառնալ նախկին համակարգին եւ շրջանառության հարկի համար պետք է սահմանել 113-114 միլիոն շեմը եւ ոչ թե հակառակը ավելի անբարենպաստ պայմաններ ստեղծել։ Բարձրացրեցիք, հետո իջացրեցիք, ես դեռ հասկացա։ Ուրեմն, այո, բարձրացնելու պրոցեսը եղավ, երբ իրականում լուրջ ընդվզում էր ստեղծվել, ինչպես մանր եւ միջին ձեռնարկատերերի կողմից, այնպես էլ այն ժամանակ խորհրդանում կար ուրեմն քարյակը եւ հետագայում գերյակ, եւ այդ ամեն ինչի ազդեցության տակ, այո, շեմը բարձրացվեց, բայց նախորդ տարի ընդունվեց հարկային օրենսգիրք, որը բավականին անբարենպաստ պայմաններ է առաջարկում, նաեւ եկամտային հարկի առումով, եւ հետեւաբար այս ամենին նորից պետք է այս համակարգը վերանայել, որովհետև հարկային նոր օրենսգրքի պայմաններում իրականում անբարենպաստ պայմաններ են լինելու ոչ միայն մանր եւ միջին ձեռնարկատիրության ձեռնարկատերերի համար, այլ հենց խոշոր ձեռնարկատերերի համար։ Գազի եւ էլեկտրաէներգիայի սակագների մասին, հա, այս օրերին 15-ին, 16-ին, 17-ին, հա, ամսվա մեջտեղը բոլորս, նույնիսկ այն մարդիկ, ովքեր բարձր աշխատավարձ են ստանում, բոլորս ստրես ենք ապրում, որովհետև տեսնում ենք ձմեռային մեր հաշիվները։ Եվ բնականաբար բոլորը առաջարկում են այդ սակագները իջեցնել։ Կան ռեզերվներ եւ որոնք են այդ ռեզերվները։ Տեսեք, սակագների իջեցման հետ կապված ոչ միայն գազի եւ էլեկտրաէներգիայի սակագների եւ այլն իջեցման հետ, այլ նաեւ հենց վառելիքի, բենզինի եւ այլն, մեզ մոտ պարբերաբար ստացվում է այնպես, որ բենզինի գինը բարձրանում է, ասում ենք, ինչու է բարձրացել, ասում են, որովհետեւ համաշխարհային շուկայում գները բարձրացել են, հետո համաշխարհային շուկայում գները իջնում են, մեզ մոտ գինը նորից նույն բարձր մնում է, մեզ վրա դա որևէ ազդեցություն չի ունենում։ Հետեւաբար գները սահմանելիս, այո, պետք է ելնել ճիշտ հաշվ
հարթակներից։ Այդ թվում էլեկտր, այդ թվում նաև էլեկտրաէներգիա եւ գազի սակագները հաշվարկելիս։ Մենք գիտենք, որ սահմանի վրա բոլորովին այլ գին է եւ միջև հասնում է սպառողին։ Երկու անգամ ավելանում է։ Այո, այն երկու անգամ ավելանում է։ Հետևաբար այն մեխանիզմը, որով որ կատարվում են հաշվարկները, իրատեսական չեն։ Ավելին, ես պետք է հիշեցնեմ, որ ազգային ժողովում ստեղծվել էր հատուկ հանձնաժողով եւ հանձնաժողովի ներկայացված հաշվարկներում իրականում նշվում էր, որ կան որոշակի տոկոս, որը հնարավոր է իջեցնել։ Պարզապես անհրաժեշտ է հետևողական լինել այդ հարցում, այո, որովհետև սակագնի հաշվարկման մեջ ներառվում են այնպիսի ծախսեր, որոնք, չգիտես ինչու, սպառողին են վերագրվում, միջդեռ սպառողը բոլորովին մեղք չունի ընկերությունների ոչ պատշաճ, ուրեմն ոչ արդյունավետ կառավարման հետ այդ ծախսերի եւ այդ ուրեմն բացթողումների համար կորուստները, ավելին սպառողը այսպես պատասխանատվություն չպետք է կրի իրենց անբարեխիղճ կառավարման համար։ Հետևաբար, այո, սրանք եւս վերանայման հնարավորություն ունեն։ Այդ բոլոր կետերը, հիմնական կուսակցությունները, այ իմ զրուցակիցները նաեւ այս տաղավարում առաջարկում են, ինչու այնուամենայնիվ ընտրողը պետք է ձայն տա ձեր դաշինքին։ Գիտեք, իրականում ընտրողները պետք է հասկանան, թե ինչպիսի փոփոխություններ են իրենք ուզում երկրում։ Եվ դրանով առաջնորդվելով նաև պետք է գնահատեն, թե արդյոք դաշինքում ընդգրկված ներկայացուցիչները ունակ են այդ փոփոխությունները կյանքի կոչելու։ Ես վստահ եմ, որ գնահատելով այս ամեն ինչը, գնահատելով նաև այն հանգամանքը, որ ներկայացվող ծրագրերը, մեր կողմից առաջարկվող ծրագրերը իրականում այսպես պոպուլիզմից հեռու առաջարկներ են, որովհետև դրանք հիմնված են հաշվարկների վրա, դա պետք է նաև պատճառ դառնա նրանց ուրեմն կողմնորոշվելու։ Ես այստեղ նաև պետք է անդրադարձ կատարեմ, մենք փորձեցինք հա մարդու իրավունքներից չխոսել, բայց հենց հիմա ուզում եմ դրան, որովհետև դուք այդ հանձնաժողովի նախագահն եք ի վերջո, այսինքն նախագահն եք մինչև հիմա, ինչ է արվել, հա, այդ ուղղությամբ եւ ինչ պետք է արվի։ Մարդու իրավունքները դա այն ոլորտն են, որ որքան էլ քայլեր արվեն, միևնույն է, այստեղ դեռևս կան քայլեր, որոնք որ պետք է արվեն։ Եվ դա է պատճառը, որ այս ոլորտը շարունակում է մտահոգիչ մնալ։ Եվ դա է պատճառը այն է, որ թերևս մարդը այն արժեքը չէ, որը որ պետք է երկրի եւ հասարակության իշխանությունների համար հանդիսանար։ Գիտեք, պարզապես այսպես ամպագորգոր հայտարարություններ անել, որ մարդակենտրոն հասարակություն է եւ բոլոր ծրագրերը մարդակենտրոն են, միայն այդ հայտարարությունները դեռևս չի նշանակում, որ մարդու իրավունքները պաշտպանված են։ Մարդու իրավունքների պաշտպանվածությունը պետք է քաղաքացին զգա իր առօրյայում, իր կյանքի վրա։ Այսօր մենք շատ ցավալի լուր իմացանք, որ հացբերող Արթուր Սարգսյանը այսօր մահացել է։ Եվ դա խոսում է հենց այ մարդու իրավունքների իրավիճակի մտահոգիչ լինելու մասին։ Երբ Արթուր Սարգսյանին երկրորդ անգամ կալանավորման միջնորդություն էին ներկայացնում, ես եւ իմ մի շարք падգամավոր ընկերներ, Վահե Հովանիսյանը, Ստեփան Մարկարյանը, Վարդան Օսկանյանը, Հայկ Խաչատրյանը անձնական երաշխավորության պատրաստակամություն հայտնեցինք դատարանում։ Եվ արդարադատության եւ դատական համակարգի այս վիճակն է, որ բերեց վերջին հաշվով Արթուր Սարգսյանը։ Դատախազությունը զբաղվելու է այդ խնդրով։ Ես չգիտեմ, անկեղծ ասած, դատախազությունը ինչպես է զբաղվելու այդ խնդրով, բայց եթե ժամը, երբ որ մենք խոսում ենք, որ դատական համակարգը անկախ չէ, որ իրավապահ համակարգը ուրեմն Հայաստանում կաղում է, որ արդարադատությունը ընդհանրապես Հայաստանում մտահոգիչ է, մենք խոսում ենք այսպիսի դեպքերի մասին։ Պարտադիր պետք է ինչ-որ մեկը մահանա, որ դատախազությունը սկսի հետևություններ անել եւ որոշել, թե արդյոք կարծես թե սկզբունքային մի խնդիր է, խափանման միջոցի խնդիրը, հա, մեր դատարանները 99%-ի դեպքում բավարարում են խափանման միջոցը, որպես կալանք ընտրել է։ Ինչու է այդպես արվում եւ ինչը պետք է փոխվի այս առումով։ Ընդհանրապես կալանքի որպես խափանման միջոց կիրառելու գաղափարախոսությունը պետք է փոխել եւ դա պետք է փոխել առաջին հերթին նաեւ քրական դատավարության օրենսգրքում, որովհետև կալանքը որպես խափանման միջոց կիրառելու համար նախատեսվող պայմանները այսպես այնքան
nu ճկունեն, որ դատավորները յուրաքանչյուր պահի կարողանում են հանգիստ օգտագործել կալանքը նաև իրենց ապահովագրելու։ Մինչդեռ ամեն կալանքի հետևում մարդու ճակատագրի մասին է խոսքը գնում։ Առավել ևս այս դեպքում ես նորից ուզում եմ անդրադառնալ Արթուր Սարգսյանին, եւ կալանքի ժամանակ արդեն իսկ ակնհայտ էր, որ նա ունի առողջական լուրջ խնդիրներ։ Դրանից առաջ էլ էր ակնհայտ։ Ավելին, դրանից առաջ եւ երկրորդ կալանքը կիրառելիս արդյոք պետք չէր հաշվի առնել այդ հանգամանքները, արդյոք նա այն հանրության համար վտանգավոր անձն էր համարվում, որ պետք է իրեն կալանքի վերցնեին, եւ արդյունքում փաստորեն մահվանից հետո է, որ մենք պետք է անդրադառնանք, թե ինչ համակարգ։ Որքան գիտեմ, հենց առաջին կալանավորումից հետո հենց առողջական խնդիրներով նրան նրա կալան խափանման միջոցը փոխեցին, այդպես էր, չէ՞։ Ես կարծում եմ, որ ստեղ ինչ կա, ես կարծում եմ դուք ճիշտ կպատասխանեք այդ հարցին, ինչու են ընտրում կալանքը որպես խափանման միջոց, որովհետև այդ դեպքում կալանավորված անձը գտնվում է իրավապահների ձեռքում, և իրավապահները առանց մեծ ջանքեր և մեծ պրոֆեսիոնալիզմ կիրառելու կարող են սարքել այն գործը, որը նրանք ուզում են, այդպես չէ։ Դուք ասացիք այն, ինչ ես ինքս ձեզ պետք է պատասխանեի։ Այո, կալանքը հնարավորություն է տալիս, որպիսի առանձնապես լուրջ ջանքեր չթափելով կարողանալ ուրեմն ստանալ քննության արդյունքում այն արդյունքները, որոնք իրենք ակնկալում են։ Մինչդեռ կալանքի համար պետք է լինեն իսկապես բավարար հիմքեր, կալանքի համար պետք է լինեն իսկապես մտահոգիչ հիմքեր, որպիսի դու մարդուն զրկես այնպիսի կարևորագույն արժեքից այդ պահին, ինչպիսին իր ազատությունն է։ Եվ դա կալանքի ինստիտուտը, այո, Հայաստանում շատ մտահոգիչ է, և այդ հարցին պետք է անհապաղ անդրադառնալ, որովհետև սա դրա մասին մենք առաջին տարին չէ, որ խոսում ենք, տարիներ շարունակ այդ մասին բարձրաձայնվում է, ավելին շատ հաճախ իշխանության ներկայացուցիչներն են ընդունում, որ կալանքի ինստիտուտը վերանայման կարիք ունի, և այլն։ Այդ խնդիրը քննարկվել է խորհրդարանում երբևէ։ Բազմիցս, գիտեք, բազմաթիվ կալանքների ժամանակ խնդիրը բարձրացվել է, բազմաթիվ կալանավորումների դեպքում խոսվել է, որ վերանայման կարիք ունի ընդհանրապես այդ ինստիտուտը, ընդունվել է շատերի կողմից, այո, որ դա վերանայման կարիք ունի, բայց հարցը ինչպես միշտ բազմաթիվ այլ հարցերի նման մնացել է օդում։ Դուք ասացիք սկզբից, որ գյուղապետը իրեն ֆեոդալ է զգում, եւ ոչ միայն գյուղապետը, նաեւ թաղապետը եւ այլն եւ այլն։ Դա գալիս է միայն համակարգից, թե մարդկանց հոգեբանությունից, որտեւ մարդիկ նաեւ իրենց այդ գյուղապետին, իրենց, չգիտեմ, թաղային հեղինակությունը ընկալում են որպես ֆեոդալ։ Համաձայն եք, թե ինչ։ Գիտեք, դա կախված է ճնշումներից, որոնք որ իրենք կիրառում են։ Եվ հիմա տեսեք, վերադառնամ ջրառատին, չնայած չեմ փոխանավորվեցինք շատ կարծ խոսեն, բայց ամբողջ միջադեպը եղավ, բերեց այդ ամեն ինչը, հանգեցրեց նրան, որ պարզապես գյուղում գտնվեցին մարդիկ, ովքեր ունեին իրենց կարծիքը և տեր կանգնեցին իրենց կարծիքին։ Հետևաբար նույնիսկ այդպիսի միջավայրում խնդիրը դրանումն է, որ ոչ բոլորն են համարձակվում իրենց կարծիքին տեր կանգնել, և արդյունքում դա բերում է նրան, որ գյուղապետերը, համայնքապետերը իրենց զգում են ֆեոդալ, և դա բերում է անկեղծ ասած այն արատավոր երևույթին, որ հիվանդացնում է այսօրվա հասարակությանը։ Շնորհակալություն։ Ես նմ շնորհակալ։ Ես զրուցում էի Օհանյան Ռաֆի Օսկանյան Դաշինքի համապետական ցուցակով առաջադրված Էլինար Վարդանյանի հետ։ Դուք դիտում էիք հեռանկարը, մենք կհանդիպենք վաղը։